Ինչով սկսելու ուզում եմ ներկայացնել, թե ինչպես ստացվեց, որ Անին հենց այսօր հայտնվեց այս բեմում, այս միջոցառման ընթացքում։ Անի հետ ծանոթացել ենք 2017 թվականին, երբ UNICEF Armenia-ի հետ իրականացնում էինք մի ծրագիր, որի շրջանակներում երեխաները խոսում էին իրենց իրավունքների մասին, եւ Անին 2017 թվականի նոեմբեր ամսին ազգային ժողովում խոսում էր երեխաների իրավունքների, կրթության իրավունքի եւ ներառական կրթության մասին։ Այսօր եւս Անին խոսելու է ներառական կրթության մասին եւ քննարկելու ենք տարբեր հարցեր դրա հետ կապված։ Անի ջան, ես մի փոքր ներկայացեցի, թե ինչպես ստացվեց, որ դու հայտնվեցիր մեր բեմում։ Կուզեմ մի փոքր նաև դու ինքդ քեզ ներկայացնես, որպեսզի մեր հանդիսատեսը ավելի լավ ճանաչի քեզ։ Բարև ձեզ։ Ես Աննի Ասատուրյանն եմ, 17 տարեկան, սովորում եմ Արեկնազան կրթամալիրում, սիրում եմ ձերշավել եւ չեմ սիրում անհավասար եւ անտարբեր վերաբերմունքը։ Իրականում ես ինքս փորձից կարող եմ փաստել, որ Անին իրոք չի սիրում անհավասար վերաբերմունք, եւ կուզեմ հարցնել, Անի, իսկ ինչ է քեզ համար հավասարությունը, ինչպես ես դա դու պատկերացնում։ Ինձ համար հավասարությունը դա երբ երեխաների մի խումբ հավաքվում են իրար հետ, խոսում են, ծիծաղում, երբ որ չի առանձնանում մեկը խմբից, դա է իմ հավասար վերաբերմունք։ Շատ լավ, իսկ ինչ գիտես դու հավասարության վերաբերյալ այն օրենքների մասին, որոնք կան եւ գործում են թե Հայաստանում եւ թե այլ երկրներում։ Հավասարության վերաբերյալ կան շատ օրենքներ։ Ես շատ ուրախ եմ, որ այդ օրենքները կան, բայց ես տխուր եմ նաեւ, որ այդ օրենքները չեն կիրառվում մարդկանց կողմից եւ միայն գրված եւ ստորագրված են թղթի վրա։ Անի, իսկ ինչու ես կարծում, որ օրենքները չեն կիրառվում մարդկանց կողմից, դու որևէ նման օրինակ ունես։ Որովհետև ինձ հետ եղել է նման դեպք, երբ ես ծնողներիս հետ գործերս վերցրեցի եւ գնացի ընդունվելու քոլեջ, ինձ ասացին, որ մենք քեզ համար տեղ չունենք, մենք քեզ չենք կարող ընդունել։ Ես տնորենի աչքերում խղճարություն զգացի։ Նա չէր ուզում ինձ վիրավորել, բայց ընդհակառակը դուրս եկավ, նա ինձ վիրավորեց եւ ես այլևս ոտք չէի ուզում դնել այդ հաստատություն։ Լավ, իսկ ինչպես ավարտվեց այդ պատմությունը, ինչ արեցիր դու հետո։ Հետո ես գնացի ընդունվելու ավագ դպրոց եւ ինձ այնտեղ շատ հոգատար վերաբերվեցին, հավասարը հավասարին, ոչ ավելի լավ, քան մյուսներին, ոչ ավելի վատ։ Ինչ շատ հոգատար եւ հավասարը հավասարին վերաբերմունք ցույց տվեցին, սկսած ուսուցիչներից վերջացրած աշակերտներով, շատ ջերմ էին իմ հանդեպ բոլորը։ Լավ, փաստորեն դու շատ հավանեցիր, երբ քեզ իրոք հավասարը հավասարին ընդունեցին կրթական հաստատությունում։ Իսկ ասես, ինչ է քեզ համար հավասարը հավասարին վերաբերմունք, ինչպես ես դա դու պատկերացնում։ Ինձ համար հավասարը հավասարին վերաբերմունքը դա երբ որ երեխաների մի խումբ գնում է իրար հետ երեկույթների, էքսկուրսիաների եւ ոչ մեկը այդ խմբից դուրս չի մնում։ Այսինքն բոլորը հավասար շփվում են իրար հետ։ Շատ լավ, Անի ջան, մեր 2 տարիների շփումից ես գիտեմ, որ դու սովորել ես ամենատարբեր կրթական հաստատություններում, որոնք իրականացնում են ներառական կրթություն, եւ միշտ չի որ գոհ ես եղել այն ամենից, ինչի այնտեղ տեսել ես։ Եվ բավական մեծ փորձ ունես ներառական կրթություն իրականացնող դպրոցների հետ համագործակցության մեջ, այսպես ասած։ Ինչ նկատառումներ ու դիտարկումներ ունես Հայաստանում ներառական կրթության հետ կապված այս պահին։ Ամենավառ օրինակներից հենց կրթության ոլորտում է, քանի որ որոշ դպրոցներում ուսուցիչները երեխաներին կրթում են խղճահարությունից ելնելով, եւ վաղ թե ուշ երեխաների մոտ ձևավորվում է հիմնական երկու խնդիր. առաջինը, երբեք երեխան ինքնուրույն չի լինի, եւ երկրորդ, երեխան կսպասի միշտ, թե երբ են իրեն օգնելու։ Ես վստահ եմ, որ ուսուցիչը կամ ուսուցչուհին հոգատար են վերաբերվում բոլորին, բայց ես համաձայն չեմ, երբ որ այդ հոգատարությունը չափազանցված է դառնում։ Դա ճիշտ չէ, ճիշտ վերաբերմունք չէ երեխայի հանդեպ։
Ինչպես հասկացաք, Անին իրոք բավականին մանրակրկիտ ուսումնասիրել է ներ առական կրթությունը եւ իր փորձից գիտի թե ինչ խնդիրներ ունեն այնտեղ։ Անին նշեցիր, որ խղճահարությամբ են կրթում երեխաներին, իսկ ինչ ես կարծում, ինչպես է դա արտահայտվում առօրյայում եւ դասապրոցեսում։ Օրինակ պատկերացրեք երկու երեխա, մեկը հատուկ կարիքներ ունեցող, իսկ մյուսը ոչ՝ Արեգը եւ Արմենը։ Արեկը հատուկ կարիքներ ունեցող երեխա է, որը պետք է պայուսակը բարձրացնի դասարան, այն նույնը կարող է անել, ինչ որ Արմենը, բայց չգիտես ինչու ուսուցիչ կամ ուսուցչուին նրանց ստիպում են, որ Արեկի պայուսակը վերցնի Արեկից եւ ինքը բարձրացնի դասարան։ Լավ, այսինքն դու կարծում ես, որ խղճահարությունը հենց նման օրինակներով տարածվում է երեխաների մեջ։ Այո։ Լավ, իսկ ըստ քեզ այս դեպքում, կոնկրետ քո վերած օրինակի դեպքում, դա անհավասար եւ սխալ վերաբերմունք էր այն աշակերտի նկատմամբ, ով ուներ հատուկ կարիքներ։ Ոչ, դա երկուսի հանդեպ էլ սխալ վերաբերմունք էր, Արեգի եւ Արմենի, քանի որ Արմենը միշտ պարտավորված կզգա իրեն օգնել Արեգին, իսկ Արեգը միշտ կսպասի, թե երբեն նրան ձեռք մեկնելու օգնելու դժվար պահին։ Շատ լավ։ Անի, այսօր մեր հանդիսատեսի շարքերում մենք ունենք մարդիկ, ովքեր դեռ ուսանում են ամենատարբեր կրթական հաստատություններում, եւ ունենք մարդիկ, ովքեր արդեն երկար տարիներ է աշխատում են որպես մասնագետներ տարբեր կազմակերպություններում եւ մեր հյուրերից ոմանք գուցե որոշումներ են կայացնում հենց այս ոլորտի հետ կապված։ Որպես վերջաբան եւ որպես կոչ, ինչ կուզես ասել, որպեսզի մարդիկ հիշեն եւ պահեն իրենց հետ այսօրվանից։ Ուրեմն եկեք երեխաներին սովորեցնենք հավասարություն եւ արդարություն նախ եւ առաջ տնից եւ երկրորդը դպրոցից, քանի որ երեխան ինչ տեսնում է, այն էլ կրկնում է։ Շատ լավ, շնորհակալ եմ Անի հարցազրույցի համար, շատ հետաքրքիր էր մտքերդ։